Երևան քաղաքը սպասարկող մանուշակագույն ավտոբուսները առավոտյան պարկից գիզ դուրս չեն եկել։ Տասնյակ ուղևորներին կանգառներում թողելու իրենց այս քայլը վարորդները բացատրում են անարդարությամբ, որ քաղաքապետարանը դրսևորել է ստաժավոր վարորդների նկատմամբ դաշտի նորեկներին ապահովելով ավելի լավ պայմաններով, պահանջում են բարձրացնել աշխատավարձը։ Մեր պահանջները այս գազի զապրավքի հարցերն է, աշխատավարձը, մարդկային պայմանները, մեկ էլ վարորդին վարորդ արգեն։ Երևանի քաղաքապետարանի արձագանքը չի ուշանում վարորդների բոյկոտը, քաղաքապետի մամուլի խոսնակը որակում է որպես սև եկամուտներից չզրկվելու պահանջ։ Մեր տեղեկությունների համաձայն որոշ վարորդներ պահանջում են նաև վերադառնալ վճարման նախկին պլանային համակարգին, երբ վարորդը ստանում էր նվազագույն աշխատավարձ և ուղևարձից սև եկամուտ։ Այսպես կոչված սև հաշվապահության տրամաբանությունը ներկայացնում է վարորդներից մեկը։ Ավտոբուսի վարորդի ֆիքսված աշխատավարձը 60,000 դրամ է։ Ուղևարձից տասված փողով էլ պարզում է, կարողանում է պլաններ կատարել, մի բան էլ ավել է մնում։ Օրեկան էլ մի 7,000-8,000 դրամ դնում ջեբս տտնում տուն։ Տրանսպորտի աշխատակիցների բոյկոտը անտարբեր չի թողնում քաղաքային իշխանություններին էլ։ Փող քաղաքապետն ու քաղաքային տրանսպորտի վարչության պետ անմիջապես շտապում են ցուցարար վարորդների մոտ։ Քա թողեք էս աշխատեմ, Ժողովուրդ ջան։ Բայց ինչ են բղավում, դուք պարտավոր եք։ Չեք թողում, ես ասեցի, լրատվական միջոցներին խնդրում եմ մեր լրատվականով։ Քննարկումները մի քանի ժամ են շարունակվում փակ դռների հետևում, վարորդները Էդգար Գասպարյանին ներկայացում են իրենց դժգոհությունը։ Ամեն օր ստիպված են պլան կատարել, աշխատանքային օրվա վերջում կոնկրետ գումար հանձնել։ Իսկ դեկտեմբերի 12-ից գիծ դուրս եկած ավտոբուսները քիչ է կիսով չափ կրճատել են ուղևորների քանակը, մի բան էլ պլան չեն կատարում։ Ես պլան եմ փողում ուզեմ, իսկ թազեն կասայա, հիմա թազեն մտելա, ժողովուրդը նստում են ընդե, ճիշտ է։ Հա, բայց ես հետևից դադար գնում եմ, ես իրիկուն որտե՞ց եմ բերելու այդ պլանը տամ։ Թազեն գնում է կասայով, մարդիկ նստում են ընդե, մեր մոտ չեն նստում, իսկ իմ վրա պլանը դրած։ 260,000 դրամ աշխատավարձը, որ ստանում են նոր ավտոբուսի վարորդները, գուցե քիչ է իրենց ամսական եկամուտի համեմատ, բայց ավտոբուսի մյուս ծախսերն էլ իրենք են հոգում իրենց գրպանից, ասում են վարորդները, պահանջում են կասկո ապահովագություն տրամադրել մեքենաներին։ Պարբիսը 1,200,000 է, վարորդին ուրտուս 1,200,000, պետք է կասկո անի, որ կարանամ աշխատեմ խիղճ սանգիս։ Մոտ 3 ժամ շարունակված բողոքի ակցիան ավարտվում է կեսօրին, վարորդների հետ բանակցություններից դուրս եկած Էդգար Գասպարյանը նրանց խնդրում է աշխատանքի դուրս գալ։ Եկեք ժողովուրդ ջան, եկեք փուցով կեքը վերցրեք, գնացեք, մենք է գնանք շտապ աշխատելու, ոնց որ պայմանավորվել են։ Քաղաքային իշխանություններն ու վարորդները բանակցություններից մանրամասներ չեն հայտնում, բայց ըստ վարորդների իրենց պահանջները ընդունվել են, եթե 2 օրից չտեսնեն դրանք կատարված, նորից բոյկոտ կհայտարարեն։ Արսեն Թումանյան, լրաբեր։